Միտեղ բարի երեկո, միտեղ բարի լույս, սիրելի ժողովուրդ։ Այսօր ապրիլի 22-ն է, տեղական ժամանակով ժամը 10, խոսում է Ամենայն Հայոց Վարդան Ղուկասյան։ Ինչպես գիտեք, երկու օրից ապրիլի 24-ն է, մի օր, որը որ, այսպես ասած, ցավ է պատճառում, երբ որ վեր ես հիշում, վեր ես ապրում այդ օրը յուրաքանչյուր նորմալ հայ, նորմալ հայ, ոչ թե միայն անձնագիր ունեցող։ Այս իշխանությունները իշխանության գալով առաջի իսկ օրվանից սկսած սկսեցին անել ամեն ինչ հնարավորինը եւ անհնարինը, որպեսզի փակեն հայոց ցեղասպանության թեման։ Ամենավերջի անհեթեթությունները սկսեցին դուրս տալ, որ պետք է լրացուցիչ քննություն սկսենք, պարզելու էդի ոնց է եղել, Օսմանը, Բայազետը, Սեմիրը, Ջանգիրը, ոնց են սպանել Նուշիկին, Նունուֆարին, չգիտեմ, Հեղանուշին, Հայաստանին, Քնքուշին, ոնց են, կամ արդյոք սպանել են, վկաներ պիտի գտնենք, քննություն պիտի անենք։ Հիշում եք բոլորդ այդ խայտառակությունները։ Երբ որ դուք սկի Սուրմալուի պայթունը չկարացաք բացահայտեք, ասում եք, բանից ֆեյերվերկ էր։ 15 զինվորի դրիք վառիք հեքիաթը գրիք, ասիք սենց ա վառվել, էլ չեմ ասում 44 օրյա պատերազմ, դրել են, ուզում են ինչ-որ եղած փաստը նորից տնեն, վերանայեն, վերաբացեն։ Ցեղասպանության թանգարանի տնօրեն հանեցին, ինչը օգտագործեց Արցախ կամ ցեղասպանություն բառը եւ այլն։ Բայց, հարգելի ժողովուրդ, ես դիմում եմ այն մարդկանց, ովքեր որ հայ են, այլ ոչ թե միայն անձնագրով։ Մենք հասկանում ենք, որ այս իշխանությունը եւ այս իշխանությանը պահող պարլամենտական ընդդիմությունը ունի մեկ նպատակ. Հայաստանը սարքել թուրք-ադրբեջանական վիլայեթ։ Ընդամենը սա։ Մոռացեք ցեղասպանություն, մոռացեք Արարատ, մոռացեք Արցախ, մոռացեք Բերձոր, Կիրանց, սա մոռացեք։ Մոռացեք վաղը մյուս օր Սյունիք, մոռացեք 44 օրյա պատերազմ, Եռաբլուրը պիտի վերանա, նա պիտի վերանա եւ այլն։ Յուրաքանչյուր հայ, ով իրեն հայ է համարում, ով իրեն համարում է ընդդիմախոս այս իշխանությանը, պարտադիր չի, որ դուք ինձ սիրեք, Աստծո սիրուն, դուք ինձ կարաք որ սիրեք, որ չհավանեք, բայց դուք ձեր արժանապատվությունը պարտավոր եք պահելու թե ոչ, որպես հայ մարդ, այլ ոչ թե որպես կապուտ հայկական անձնագրով անասուն, որին որ ոնց ուզենան քշեն։ Ուստի յուրաքանչյուր անձ ուղղակի պարտավոր է ապրիլի 24-ին գալ Ծիծեռնակաբերդ։ Դուք կուսակցության համակիրները, աջակիցները, Վարդան Ղուկասյանի ընկերները, համակիրները, աջակիցները կարող են հավաքվել ժամը 11-ին Հավանա ռեստորանի մոտ եւ այնտեղից ոտքով մենք շարժվելու ենք հարգանքի տուրք մատուցելու հայոց ցեղասպանության զոհերին եւ նահատակներին։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ ուղղակի իմ աջակիցը չեն, չեն համարում, չեն համակրում Վարդան Ղուկասյանին, որովհետեւ քֆուր ա տալի, իրանք կուլտուրականներին են սիրում, որոնք որ կուլտուրական են երկիրը քանդեցին, վեր կացեք ձեր տներից եւ մի մարդու նման այցելեք Ծիծեռնակաբերդ։ Ես ուզում եմ, որ այս տարի հնարավորինս ավելի շատ մարդ գա Ծիծեռնակաբերդ։ Ինչքան էլ որ H1 հեռուստաընկերությունը 4 ժամով կրճատել է եթերը, ուղիղ եթերը եւ ցույց չի տալու լրիվ, ես ուզում եմ, որ Թուրքիան եւ Ադրբեջանը տեսնեն, որ Հայաստանի Հանրապետությունում Նիկոլա Զավռները շատ քիչ են, շատ քիչ են։ Ռոբա Սերժականները շատ քիչ են, որոնք որ միշտ քարոզել են, ինչպես նաև Լևոն Տեր-Պետրոսյանի այդ հետևից մարդկային այդ վիժվածքը, որ սատկම්, սատկම් ու չի սատկම්, դրան նմանները շատ քիչ են, որոնք որ քարոզում են, որ մենք մեր հարևաններից պիտի լավ լինենք։ Ես մի անգամ չլսա, որ Թուրքիայի նախագահան հլնի ասի մենք մեր հարևանների հետ պիտի լավ լինենք, որ Ադրբեջանը հլնի ասի մենք մեր հարևանների հետ պիտի լավ լինենք, հակառակը։ Այդ մարդիկ անընդհատ քարոզում են ագրեսիա, այդ մարդիկ անընդհատ հարձակվում են Հայաստանի վրա, այսինքն նման ելույթներով են հիշատակում մեզ։ Բայց մենք հլում ասում ենք պիտի լավ լինենք։ Այ մարդ, այդ մարդիկ չեն ուզում մեր հետ լավ լինեն։ Այդ մարդիկ ուզում են մեզ քարտեզի վրից ջնջեն։ Այդ մարդկանց էս տարածնապետ, մաքսիմում մեզ կթողան Էջմիածինը, էն էլ հոգի հանգստի համար։ Էս է այդ մարդկանց նպատակը, Թուրքիա եւ Ադրբեջանը։ Մենք չենք կարող այդ մարդկանց հետ լավ լինել։ Ամենամեծ ցանկության դեպքում անգամ։ Հասկացեք, այդ մարդիկ վիզ են դրել մեզ քարտեզի երեսից ջնջեն։ Ուստի, սիրելի հայ ժողովուրդ, ես խոսում եմ, նորից եմ կրկնում, հայերի մասին, այլ ոչ թե պասպորտով հայերի, որոնք Արթուր Աբրահամը հայ չի, իմ համար նա այլևս հայ չի, որտեղ նախ Յան չկա ազգանունի մեջ, ինքն ա ջնջը, չէ՞։ Եւ երկրորդ այն մարդը ինչ անում, գնում փաթաթում ա մի մարդու, ով ասում է հայոց ցեղասպանություն չի եղել։ Եթե մեզ կոտորել են, լավ են արել։ Հասկանում եք։ Նման մարդկանց հետ ես գործ չունեմ։ Ես խոսում եմ նորմալ մարդկանց մասին։ Դրա այդ մարդիկ ուղղակի իրենց հոգու պարտքը պիտի համարեն այցելել ցեղասպանության հուշահամալիր։ Եթե չեք ուզում, որ ցեղասպանությունը կրկնվի։ Իսկ պատմությունը կրկնվում է։ Մենք տեսնում ենք, որ պատմությունը կրկնվում է։ Եւ ամեն անգամ, երբ որ հայը փորձել է քարոզել հայ-թուրքական բարեկամություն, ավարտվել է շատ վատ։ 1453 թվականից սկսած այդ քարոզողները միշտ մեր գլխին բերել են փորձանք։ Միշտ։ Եկալեք պատմությունը նայեք։ Ես չեմ ասում մենք պիտի հարձակվենք թուրք ժողովրդի վրա կամ ադրբեջանցի ժողովրդի։ Ոչ, մենք մեր տեղը մնում ենք, բայց մենք թույլ չենք տա, որ մեր վրա հարձակվեն։ Մենք կմտնենք պայքարի մեջ։ Մենք մեր պատմությունը չենք մոռանա։ Եւ հայոց ցեղասպանությունը, որ ճանաչել են աշխարհի բազում երկրներ, այսօր մենք ուզում ենք դրանից հրաժարվենք, ասենք չէ, այդպես բան չի եղել։ Սփյուռքը վտանգավոր է։ Սփյուռքում էլ գտնվող յուրաքանչյուր հայ պիտի գնա այն հուշահամալիր, օրինակ Ամերիկայում միտեղ կա Մոնտեբելոնա, միտեղ չգիտեմ որտեղ է, ժողովուրդը գնա, գնում են եւ պիտի գնան, որ թուրք ագենտուրան ֆիքսի նաև ադրբեջանական, որ հայոց ցեղասպանությունը փակված չի եւ չի կարող փակվել, քան իրենք իրենց ընդունած մեղքը վիշտ չեն առել եւ չեն փոխհատուցել հայ ժողովրդին այդ բոլորին զրկանքները։ Եվ հայ ժողովուրդը դա Նիկոլ չի։ Նիկոլը դա վիժվածք է, որին բերեց Սերժը։ Իշխանը եւ ինչպես ես ինքը հիմա մտել է մի հատ ծակը, եւ որ իշխանությունը պահեց Քոչարյանը, եւ հիմա որին որ անվտանգ վերարտադրվել է խոստանում Տաշիրը, հասկանում եք, ասում եմ, մենք գանք լավ կլինի, տնտեսություն կզարգանա։ Եղբայր, էդի մենք 35 տարի լսում ենք, մենք չենք տեսնում, որ տնտեսություն զարգանա։ Այդ տնտեսությունը եթե դու պիտի զարգացնես ու պիտի զարգացնես թուրքերի հաշվին հանուն քո գրպանի, մի արի, դու մի արի, դու գնա, դու քո վեճ մշո կհավքի, գնա Կիպրոս։ Ռուսաստանը չի կարա գնա, որովհետև այնտեղ էլ կբռեն կդատեն։ Հասկանում եք, սիրելի ժողովուրդ, վերցրեք ձեր երեխաներին, վերցրեք մեր ապագա սերունդին, տարեք, բացատրեք, ցույց տվեք, ասեք սա ինչ է նշանակում, ինչի համար է ամբողջ հայ ժողովուրդը ամեն տարի ապրիլի 24-ին գալիս է օրը։ Այդ օրը Ծիծեռնակաբերդ։ Եվ տեսեք լկտիության աստիճանը այս կառավարության, հաջորդ օրը դրել է խորովածի փառատոն։ Նախ հաջորդ օրը իմ ծննդյան օրն է ապրիլի 25-ին։ Միգուցե Նիկոլ Փաշինյանը դրանով ուզում է իմ ծնունդը նշի Երևանում, բայց ես չէի ցանկանա, որ իմ ծնունդը նշվեր որպես խորովածի փառատոնով, բայց դե մարդը լափանքի կարոտ է։ Այդ մարդը պիտի անդադ լափի, լափի, ստեղի հոմլեսների բոմժերի նման։ Ինչքան ուզում ես տուր, իրանց ուշքումիցը մենակ ուտելն է։ Դուռ վրեքը չբացեն, երբեք հայաց չհանեն մաքրոտի, իրանց վեճը չի։ Մի վայրկյան սնունդը այդ ուշացավ, կուտեն, ստե ցավին կուտեն։ Հացի փշուրները գետնից հավաքում ուտում են։ Այ Նիկոլի մեջ այդ հոգեբանությունը, անօթևանի հոգեբանությունն է։ Դա հոգեկան հիվանդության ախտանիշ է, ինչքան ուտում են, սոված են։ Հենց սնունդ տերում են, հարձակվում են վրեն, կապ չունի, որտեղ են, տեսախցիկների առաջ են, ինչ են, համ պիտի ուտեն, համ էլ պիտի տռեն, էդ էլ է նորմալ իրանց համար։ Բոմժի մտածելակերպ։ Մեր երկիրը բոմժ է ղեկավարը։ Հաջորդ օրը դրել է լափանքի փառատոն։ Ու ես համոզված եմ, որ լիքը մարդիկ գնալու են։ Որովհետև మేము ազգին այն վիճակի մեջ են հասցրել, որ մեծ մասը սոված է։ Սոված է, ուղղակի սոված է։ Բայց դա հիմա ադիկ կարևոր չի։ Հարցն է, որ սիրելի դպրոցականներ, սիրելի ուսանողներ, սիրելի աշակերտներ, նամանավանդ դուք, մատաղ սերունդ, ես ձեզ ցավը տանեմ։ Մի մարդու նման մենք բոլորս վաղը գնում ենք Ծիծեռնակաբերդ, որպեսզի սրանք տենան, որ մատաղ սերունդը, մեր դպրոցականները եւ ուսանողները հայ են, ոչխար չեն, որ ոնց ուզենան կառավարեն։ Սնունդը լցեն դերներն, ասեն ձեզ թուրքը պիտի գա, կուկուլանա տուման բանի։ Չի լինելու այդպես։ Իսկ դուք կուսակցության, Վարդան Ղուկասյանի եւ ընդհանրապես Նիկոլի ընդդիմադիրները կարող են վաղը ապրիլի 24-ին ժամը 11-ին հավաքվեն Հավանա ռեստորանի մոտ, մենք այնտեղից երթով շարժվելու ենք դեպի Ծիծեռնակաբերդ հարգանքի տուրքը մատուցելու հայոց ցեղասպանության զոհերին։ Եւ հայոց ցեղասպանության թեման փակված չի եւ չի կարող փակվել, որովհետեւ եթե մենք սա փակեցինք, տեղի կունենա հաջորդ ցեղասպանությունը։ Թուրքը կասի՝ ես մի անգամ արեցի, չպատժվեցի, չպիտի երկրորդ անգամ պատժվեմ։ Նույնը հայտարարեց Հիտլերը, ասեց՝ ով է հիշում հրեաների ցեղասպանությունը, ներողություն, ով է հիշում հայերի ցեղասպանությունը, եւ իրականացրեց հրեաների ցեղասպանությունը։ Նույնը կանեն, նույն հաջողությամբ կանի Ալիևը, չնայած Ալիևը արեց ցեղասպանություն Սումգայիթում եւ Բաքվում, մարսեց 88-ին։ Մտեք YouTube, այնտեղ ամեն ինչ կա, կադրերը դրված է։ Ցեղասպանություն արեց 44-օրյա պատերազմի ժամանակ, մարսեց։ Իսկ իր խանգարում նորից նույնը կրկնելու եւ մարսելու։ Ոչինչ։ Եթե դուք ձեր ցեղասպանության հետևից չեք գնում, ուրեմն պետք է վերապրեք հաջորդ ցեղասպանությունը։ Դրա համար բոլոր աշակերտները, բոլոր դպրոցականները, բոլոր ուսանողները, բոլոր ծնողները իրենց երեխաներին պետք է տանեն եւ բացատրեն ինչ է տեղի ունեցել, ոնց է տեղի ունեցել եւ ասեն, որ այս իշխանությունը, այս վիժվածք բոմժ իշխանությունը փորձում է ձեզ սարքել անասուն, որ ձեզ հետաքրքրի մենակ լափանքն ու սեքսը, ուրիշ ոչ մի բան։ Հայը այդ մարդը չի, որին որ կարողանա հետաքրքրի միայն լափանքն ու սեքսը, սեղիների նման։ Այսքանը, հարգանքով ամենայն հայոց, Վարդան Ղուկասյան։